Բարի լույս, այսօր ես կրկին արթնացա։ Ես միշտ աշխատում եմ շատ գեղեցիկ արթնանալ, որովհետև դա ճիշտ օրվա սկիզբ է։ Բարևեցի արևին և անցա իմ սիրելի նախաճաշը պատրաստելու։ Պատրաստում ենք ձվածեղ իմ ավանդական բաղադրատոմսով։ Վերցնում ենք ձուն, մեջից առանձնացնում ենք սպիտակուցը, հետո դեղնուցը և կեղևը լցնում ենք կարագով թավայի մեջ։ Սպասում ենք 2 րոպե, համեմում և արդեն համեղ նախաճաշը պատրաստ է։ Այստեղ ես բանալիով մաքրում եմ եղունգները ու գնում եմ տատիկիս տեսակցությանը, ով ապրում է մեր տանը։ Տատիկիս հետ սուրճ եմ խմում, շատ եմ սիրում նրա պատրաստած սուրճը, քանի որ ինքս ալարում եմ, այդքան կանգնեմ ջազվեի կողքը։ Սուրճը խմելուց հետո հիշում եմ, որ այսօր ծնունդ եմ և պետք է տանից դուրս գամ, որ ինձ զգեստ ընտրեմ։ Գլխարկ եմ դնում, որ յուղոտ մազերս չերևա։ Հասնում եմ Lana Fashion, ինչպես տեսնում եք, բազմազան տեսականի ունեն։ Փորձում եմ առաջին զգեստը, որը ինձ շատ է սազում։ Բայց քանի որ փորձելն անվճար է, որոշում եմ մի քանի տարբերակներ ևս փորձել։ Սիրուններս էլ նայեք, ինչ շքեղ շորիկներ եմ ես հագել։ Քանի որ չեմ կողմնորոշվում, որ տարբերակը վերցնեմ, որոշում եմ բոլորը միանգամից վերցնել, որ ժամը 1 փոխվեմ ծնունդի տեղը, չուզողներս էլ ցղկվեն։ Այսօր էսքանը, վաղն էլ կլինի էսքանը։ Пока!